Բարև ձեզ, իմ սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King Խաչիկն է կրկին և մենք շարունակում ենք խաղալ Assassin's Creed 3 խաղը։ Եվ ինչպես հիշում եք անցած սերիայում մենք մի քանի վարժություններ կատարեցինք ծառերի վրա, իսկ հիմա պետք է սովորենք որս անելը։ Գնացինք։ Հիմա կարո՞ղ ենք գնալ Պետք է մորթի գտնենք։ Ջոջերատո, ոնեք դիանսե ցարի դինում եք ու ճատարորոքս մեկ ու դիրիո։ Ոնես մագար, պետք է տեսնենք։ Մուաստի դե համ տանեք ակա իվսկը։ Այստեղ ասում եմ տեսնում ես, այստեղ ոչ ուշ։ Սայն վերցնում։ Հոգի օյը ձիջատ կար հարը։ Մենք հիմա թակարդ եմ գրել էստեղ, հետե այդ... Կան թոզատ կար հարը։ Կան կան իյատ։ Ույան էր է, հավ ճատե նյանդան է զահան կարի ոտանվանա է դենի ենա, ծինի կարի ուես ու գեն իր հարը։ Հիմա պետք է մենք պնդրենք մորդի և... Եվ միս տեսնենք հիմա այստեղ Հո իտով ես, դա դես նիյոս նիզ անա Եա, կյանք իրե տանուկա հորե այնայա անկա տակսը է ներկանեհմ Նեգի գս կյադա կես նուր սագի անկացքի ձիանջերը Ոնըք տիսկեն ասում անկե Հոգա ոսկենում դու այնգենի կամակրտա հոծոս է անտակե նիկորատի հատքոս Ոնա դենի ռորը կեզ ինը հոտը դեղտում զոհում։ Որվում է ստեղ մի հատել է անիք է։ Սերը նյութ կար հարախկվա։ Հիմա է ստեղ անեք տեսնենք։ Մենք մեր հրաս թակարդներին ենք մոտենում, տեսնենք։ Ավ դիշպես տեսնենք է ստեղ մեզ մոտ մապաստակին պրնել ճագար Դինջատում ձոնի սեգու, նեկցի ատեցու գինի նակտու դե, ոնեկցի դետենի ձարու հանճատորը դե, դոգա իտեներ է ատայի դեն օգտա։ Ատե ոգ դրյան դար է։ Դկուն է տակվա, տազատատե տակվ, նիզ է։ Լավ, հիմա մենք կտեսնենք ինչ պիտի անենք, հիմա ամեն մեկը սարանձին մեզ համար ենք գործանելու, գնացինք, մենք ունենք 10 թակար, Եստեղ տեսնում եք, հիմա վերցնում ենք մետ ու ավեղը։ Ինչպես հասկաց ամբողջության չկարողացան մետ ու ավեղը։ Եվ։ Սրան և մորթազեցում ենք, այստեղ ինչպես տեսնում եք ինչ-որ մի հետ կունենք, տեսնում եք, այստեղ թակած է պետք կունել, Thank you.
ենք հետք գտնում, կարել է ստեղ նույնպես տնել թակարդ, եղնիկին նույնպես և կաշիազ զերծին հիստրան լսնենք այստեղ հիմա ինչ պրնետինք լավ այստեղ ոտիս պետք է երկու կենտանի որսան, տեսնենք հիմա մեկ կենտանի արդեն որսացինք, դա աղվես, աղվես պրնեցինք, իսկ այդ ուզում է եղնիկին որսանք, ծա եղնիկը, եղնիկի հետքներ, նոր պախաղ, այդ եղնիկը հիմա կգտնենք նրան ահան և որսացինք եղնիկին նույնպես այս կարելի է մի հատ ոտից որսալ բարձրության վրա վրայից ես միշտ ուզեցել եմ հասկանամ, թե ինչպես մենք պետք է ամեն ինչ օգտագործենք ես նա տեսեք զրիլ բարեկամներ, եթե դուք գիտեք թե ինչպես կարող ենք ավելացնել մեր նետերի քանակը խնդրում եմ ինձ կոմենտների դեսկորդ գրեք ես չի գիտեմ թե ինչպես կարող եմ ավելացնել ճիշտ է որ ասեմ այստեղ ոչինչ չենք շարունակում ենք և ես դեռ դա հետո կիմանամ բայց միշտ ես ուզեցել եմ իմանալ թե ինչպես կարող ենք կարող եմ ավելի ճիշտ նետերի քանական կան օնա ավա նե ինչ է պատահել մեկ է հիմա տեսնենք ինչ կլինի ով այստեղ օդկու կարող ոտանի ո շատ տալ ենք ես տալիս եվ վերջ արջուկի հախից մենք ենց այս ռոպին եկան
այստեղ մեր արջը եղնիկ անցավ եւ մենք չկարողացանք նրան զորսել։ Շատ լավ է։ Եղնիկին էլ ենք զորսում, քանի որ այս մորթիները մեզ հետո պետք կգան, շատ-շատ պետք կգան, կարող է եւ մենք վաճառենք, երբ որ քաղաք գնացինք, վաճառենք այնտեղ խանութներում։ Ակուահուա գեցանիկ է, ուս գետնյակ ապտեղ։ Ուս գետնիմ կյանք է, շնորակալություն։ Ամզը ճահտան դի օնը, հայաո սիրնաճակ է, հոտի նիկու հրայան դան է, զինոջերը յահ էզո դի էթի է նամ։ Նեք ծիատո դեյոտ։ Ոհնի յոտ։ Ինչպես։ Լատ տոք հավահագրի հոնյա։ Ինձ ես ունեի լավ ուսուցիչ։ Հիմա տեսնենք, մեկ առաջադրանք եւ երկու մնացած երկու առաջադրանքները չեն կատարվել։ Հիմա տեսնենք, թե ուր են գնալու։ Ու այստեղ принесешь ему последний фрагмент.
и он открыл дверь. Я не понимаю. И не должен мои слова ранить тебя. Я не желала этого. Ты важен для нас, дети. И не представляешь, насколько. Многие силы тайно готовятся захватить власть над этой землей. Преуспев, они проникнут в святилище. Ты из особого рода. Прошлое, настоящее, будущее. Многие связаны с тобой. Те, кто изменит мир. Те, кто изменит. Так же, как и ты. Я призвала тебя, чтобы ты узнал свой долг. Защити святилище от тех, кто жаждет уничтожить наш труд. Святилище? Какой труд? Сохранение текущего курса даст негативный исход. Преждевременный доступ дестабилизирует регион. Твоя деревня и род будут уничтожены. Что мне делать? Искать того, кто займется твоим обучением. Найди этот символ. Знаю, у тебя много вопросов. На них ответит время. Пока повинуйся. Вас ждем, дружище. Եվ ինչպես տեսնում եք, մենք անցանք արծվով առաջադրանքը, նորից հետ ենք վերադառնալու մեր նախկին մարդու տեսքին և շարունակելու ենք, գտնելու ենք ասասինի այստեղ տեսնում ենք այստեղան ինչ-որ բան է գծագրում Ռադուն Խագեդուն Ռադուն Խագեդուն կանու է որտեղ է Ռադուն Խագեդուն որտեղ է տեսել այս նշանը Ռադուն Խագեդուն ոգին ասաց այն ասաց որ ես կհանդիպեմ այս նշանին Տանտուն է Տիգարոնով է Մարտիկ ով Իզինա կահանդը դիտունես Նով ապում են հերվում կգան նորից Իզեքի օնի Արահաջը ծիզադելի Ես տաշուտվան իսկի Մենք երտվել ենք որ պաշտպան ենք այս տարածքը Բայց դու էլ ես ճիշտ Ես աթագից կոտը գետանու ագադերհարը դենել այդ Ես չեմ պատրասվում այստեղ նստել և սպասում Դրա համար էլ ես կես հիմա պացնքում, որ դու գնաս Վերցրու սա Ասեցանրի ճնահոտը զես սակստիտ կարախկուն է կանս դու կտնես այն արևելքում, ես այդ նշանը արևելքում եմ տեսել։ Եամա։ Շնորհակալություն։ Ուրեմն այստեղ այս ձերքին իր վերջին խոսքում ասեց, որ ես այդ մարդը օգնելը քո մորը նայն այս կես օգնել։ Ուաս ես ակկան է գարի հայրոնից դու, սա տահացանրի։ Աստեղ հիմա ճանապարհորդության ենք անցնելու։
անցանք 4-րդ մասը։ Հիմա տեսնենք ինչ կլինի։ Не думал, что уйти будет так трудно. Я надеялся обрести гордость на этом пути и чувство достигнутой цели. Но то, что тянуло меня из дома, скоро исчезло. Остались лишь вопросы и сомнения. Поспешил ли я? Совершил ли ошибку? В деревне думали, что я ушел, потому что хотел. Что это мой выбор. Но мне так никогда не казалось. Нет. Это не мой выбор. Это моя обязанность. Потому что если не я, то кто же? Вагры паркац, а влечишь ягуар. Это че нравит хэмпижнеру не нам, тогда хамар риск партра на майстер. Ев, фейсбук. Найс тесов. Найс тесов. Ой, если мы вахнем, арак. Радун хагей ду арак салаци, арак. Ишкан харове сарак. Ой, если вахнем. Месе ты в уме? О, а звал за ответинг. Айт. Зверец, а влечишь трешиц. То есть не зима. Покрваск. Аштер. Карты зум, то есть ничего не инк. Հետ ենք վերադառնում։ Ճիշտ կլինենք։ Հանկարծ չընկնենք։ Պետք է վազենք։ Կարելի է այդտեղ հասնել պես ավարտել այս սերիան, քանի որ մյուս սերիան ավելի հետաքրքիր կլինի անցնել, նոր առաջադրանքը, քանի որ ինձ թվում է, եթե դուք չեք խաղացել Assassin's Creed 3 խաղը, ուրեմն ձեզ հետաքրքիր կլինի, թե ով են մեզ Ասասին դարձնելու այդ նշանը կամ ինչ է նշանակում, բայց ես նշել էի անցած սերիայում այդ նշանի եղելությունը, այսինքն թե ինչ է ինքն իրենից ներկայացնում այդ նշանը, դա հենց ասասինի նշանն է մարտասպանների, բայց հիմա տեսնենք, հաշարժում ենք առաջ, մի փոքր էլ վազք և ավելի մի քիչ արագ, և ինչպես հասկացաք, արդեն մենք հասնենք за ним. Թելագարներ կարել է նրանց մանդակայց և պրիմիշի պրիմիշինյը պանիստի ձ
Zevenbov. Հիմա տեղափոխվում ենք այստեղ եւ կավարտենք այս սերիան, քանի որ պիտի ավարտենք այս սերիան։ Ուրեմն այսօր այսքան է, սիրելի բարեկամներ, կհանդիպենք մյուս սերիայում։ Ձեզ հետ արմինենք ին խաչիկներ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, լայք դրեք։ Եթե ինչ-որ մի հարցեր ձեզ մնում են, տարօրինակ կամ դուք ուզում եք իմանալ, կոմենտներ կրեք։ Ստեսցին ձեզ։